ԱՄՆ-դաշնային իրավապահ մարմինները կոռուպցիոն ռիսկ են նկատել եւ մեղադրել դեմոկրատ սենատոր Բոբ Մենենդեսին կատարի թագավորական ընտանիքի անդամին Նյու Ջերսիի գործարարներից մեկի հետ ծանոթացնելու մեջ, որը ներդրումներ էր փնտրում անշարժ գույքի շուկայում։ Իրավապահների ներկայացմամբ մերձավոր արևելյան այդ երկրի ներկայացուցիչը, ում ինքնությունը չի հրապարակվում, եղել է կատարի ներդրումային ընկերության տնօրեն, որն այնուհետև միլիոնավոր դոլարներ է ներդրել նախագծում։ Դեմոկրատ սենատորի նրա կնոջ ու 3 գործարարների դեմ մեղադրանքները ներկայացվել են Մանհեթենի դաշնային դատարանում, 5-ն էլ իրենց մեղավոր չեն ճանաչել։ Մեղադրական եզրակացության մեջ որևէ նոր տարր չի ավելացել նախկինում Մենենդեսին ներկայացված մեղադրանքների ենթամեմատ։ 30 տարուց ավելի ԱՄՆ կոնգրեսում աթոռ զբաղեցնող Բոբ Մենենդեսին մեղադրում են կաշառակերության մեջ, որի շնորհիվ իբր նա ու իր կինը հարստացել են կուտակելով կանխիկ գումար ու ոսկու ձուլակտորներ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն,